Israelցիների եւ Պաղեստինցիների միջև վերջին բախումներից հետո թվում էր երկու կողմերն էլ պատրաստ են հակամարտության շարունակմանը։ Սակայն Իսրայելի պաշտպանության նախարար Ավիգդոր Լիբերմանի հայտարարությունը այն մասին, որ ինքը աջակցում է երկու պետություն երկու ժողովուրդների համար բանաձևը, խաղաղության հույսն էր շնչեց։ Խաղաղության հաստատման մեծագույն աջակիցներից մեկը ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերին է, ով Փարիզում խաղաղ բանակցություններ է նախաձեռնել։ Ես կաշխատեմ բոլոր կողմերի հետ, հույս ունենալով ուղիներ գտնել կողմերին բանակցային սեղանին վերադարձնելու և վերջնական կարգավիճակի շուրջ պայմանագիր կնքելու նպատակով։ Վերլուծաբանները զգույշ լավատեսություն են արտահայտում, նշելով, որ վերջին զարգացումները կարող են խաղաղ բանակցություններում առաջընթաց արձանագրել։ Իսրայելյան կողմը կարող է լուրջ համաձայնել այդ նախաձեռնության հետ, սակայն հիմնարար խաղաղության հաստատման հեռանկարը դեռ մշուշոտ է։ Պետքարտուղար Ջոն Քերիի նախաձեռնությամբ Փարիզում միջնորդների կողմից մշակվելու են միջազգային համաժողովի սկզբունքները, ավելի ուշ կայանալիք բուն համաժողովի ժամանակ հավանաբար քննարկվելու է երկու պետություն երկու ժողովուրդների համար բանաձևը։ Նայքի Չինգ, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։